Բարի օր, Ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Հայաստանի արտգործնախարար Արա Այվազյանը Մոսկվայում է, այս պահին ընդանում է նրա հանդիպումը Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ։ Այվազյանը Ռուսաստանի մայրաքաղաք էր մեկնել 3 երկօրյա աշխատանքային այցով։ Սա Այվազյանի առաջին արտասահմանյան այցն է նախարար նշանակվելուց հետո, սակայն Սերգեյ Լավրովի հետ երկրորդ հանդիպումն է նրանց նախորդ բանակցությունները տեղին ունեցել նոյեմբերի 21-ին Երևանում, երբ Հայաստան էր այցելել Ռուսաստանի միջգերատեսչական պատվիրակությունը։ Այսօրվա հանդիպման օրակարգում հիմնականում նոյեմբերի 9-ին ստորագրված Եռակողմ հայտարարությունն է։ Պատերազմի ընթացքում զոհված զինծառայողների մարմինների որոնման և փոխանակման աշխատանքները գրեթե ավարտվել են Շուշիի և Մարտակերտի ուղություններում։ Ընթացքի մեջ են Մարտունի քաղաքի հարակից համայնքներում, Ասկերանի վերին ենթաշրջանում, ինչպես նաև Հադրութի և Ֆիզուլիի ուղություններում։ Քիչ առաջ այս մասին հաղորդել է Արցախի արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Նշվում է նաև, որ կողմերի բանակցություններից հետո որոնողական աշխատանքները առաջիկայում կշարունակվեն ադրբեջանական վերահսկողության տակ անցած Հադրութի հարավային հատվածում, Ջաբրայելում, Մեխակավանում և մյուս բնակավայրերում, նշեմ, որ անհետ կորածների առավել մեծ թիվը հենց այս հատվածում ծառայություն իրականացրած զինվորներից է։ Խորհրդարանում Լուսավոր Հայաստանը լսումներ է հրավիրել ստեղծված իրավիճակից դուրս գալու գործողությունների ծրագիր սահմանելու համար։ Իշխող Իմքայլը խմբակցությունից ներկա չեն լսումներին։ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը դարձյալ ներկայացրել է իրենց ճանապարհային քարտեզը, որ հրապարակել էին դեռ նոյեմբերի 14-ին։ Ճանապարհային այդ քարտեզում առաջին կետը Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է, ապա խորհրդարանը պետք է ընտրի նոր անցումային վարչապետ, պետք է ձևավորվի մասնագետների կառավարություն, ապա կազմակերպվեն արտահերտ ընտրություններ, բարելավեն հարաբերությունները Ռուսաստանի հետ, լուծվեն գերիների և սահմանների ճրգրտման հարցերը։ Ոչ մի քաղաքական գործող միավորի հետ կամուրջներն այրված չեն և կարող ենք շարունակական շփումներին, այն ինչ որ ունենք այսօր, շարունակել և գալ ընդհանուր լուծումների։ Ես մեծ ցավ եմ ասում, որ այսօր իմ քայլը խմբակցությունը, օրինակ, լավ կլիներ, որ այստեղ լիներ։ Նաև մենք ենք անընդհատ պնդում, որ առանց իմ քայլի խմբակցության ոչ մի հարց չի կարող լուծվել։ Եվ սահմանադրական ճանապարհով այդ փոփոխություններին հասնելու համար մեզ պետք է, որ իմ քայլը խմբակցությունը գա այդ լուծումների դաշտ։ Եվ բայց վերջին շրջանի գործողությունները այս ցույց են տալիս, որ իմ քայլը խմբակցությունը մղում են շրջանակային պաշտպանության կամ անկյուն, որը սխալ քաղաքական մոտեցում է, որովհետև առանց իմ քայլը խմբակցության մենք չենք կարողանալ այս խնդիրները լուծել։ Հետևաբար իմ քայլի խմբակցության կոնսենսուսը նույնպես անհրաժեշտ է, որ գանք այս խնդիրների լուծման դաշտ և ձևավորենք այն անցումային համակարգը, այսպես կոչված, որը որ կարողանա այս խնդիրները քայլ առ քայլ լուծել։ Հետևաբար ես ուզում եմ հայտարարել, մենք բաց ենք բոլոր ուժերի համար համագործակցության, բաց ենք շփումների համար, եթե մեր մոտեցումները կհամընկնեն, եթե մեր տեսլականները կհամընկնեն այս խնդիրների լուծման հետ կապված, միանշանակ իմացեք, որ Լուսավոր Հայաստանը ուղղակի իր ծառայություններն է ներկայացնում, բաց դնում սեղանի վրա, հանուն մեր երկիրը կայունացնելու և այս իրավիճակից դուրս գալու համար, որովհետև մենք ուղղակի այլընտրանք չունենք, քան լինել իմաստուն, երկիրը չտանել որևէ ձևով ցնցումների և այդ իմաստնությունը հաղորդել նաև իշխանությանը, որ իշխանությունն էլ իմաստուն գտնվի և կարողանանք այս իրավիճակից դուրս գալ։ Ուղղակի ես չեմ ուզում պատկերացնել մի իրավիճակ, որ պատերազմը նման ձևով ավարտվելուց հետո, այդ պարտվել բառը անգամ չեմ ուզում անդադ կրկնեմ, նման ձևով ավարտվելուց հետո, նման խայտառակ փաստաթուղթ ստորագրելուց հետո, մի հատ էլ մենք երկրի ներսում հանգենք քաղաքացիական բախումների, ինչի մասին վերջին օրերի ընթացքում անդադար խոսվում է, անդադար խոսվում է, հույս ունեմ, որ խոսվում այն նպատակով, որ դա տեղի չունենա։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը մի քանի օրից Բաքու է մեկնելու մասնակցելու դեկտեմբերի 10-ի զորահանդեսին և հավանաբար այս այցից հետո էլ պետք է սկսի գործել հրադադարի վերահսկման ռուս-թուրքական կենտրոնը, թեև դեռ շատ բան այս առումով հայտնի չէ։ Դեռ հայտնի չէ, օրինակ, թե որտեղ է այն տեղակայվելու, տարաձայնություններ կան նաև այն հարցում, թե ինչպես է խումբը իրականացնելու գործունեությունը։
Հարաբաղյան հարցով Ռուս-Թուրքական մոնիտորինգի կենտրոնը ամենայն հավանականությամբ աշխատանքները կսկսի հաջորդ շաբաթ, երբ Բաքու կայցելի Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը, հաղորդում է BBC-ին հղում անելով Ադրբեջանի նախագահական վարչակազմի իր աղբյուրներին։ Էրդողանը Բաքու է մեկնելու դեկտեմբերի 10-ին, որպեսզի մասնակցի Ղարաբաղյան վերջին պատերազմի հաղթական ավարտին նվիրված զորահանդեսին։ Պաշտոնական աղբյուրները թե Ռուսաստանում, թե Թուրքիայում համատեղ կենտրոնի մասին որևէ մանրամասն առայժմ չեն հաղորդում, թեև համապատասխան համաձայնագիրը ստորագրել էին դեռ անցած շաբաթ։ Այս պահի դրությամբ հայտնի է միայն, որ կենտրոնում աշխատելու են ռուս և թուրք զինվորականներ, որոնք պետք է միասնաբար վերահսկեն Ղարաբաղում հաստատված հրադադարը, խախտման դեպքերում հետաքննեն միջադեպերը, ինչպես նաև հետևեն նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ձեռք բերված մյուս պայմանավորվածությունների կատարմանը։ Թե քանի զինվորական է այս առաքելությամբ զբաղվելու, հստակ չէ։ Պաշտոնապես առայժմ չի հաղորդվել նաև, որտեղ է կենտրոնը տեղակայվելու։ BBC-ի տեղեկություններով քննարկվում է հնարավոր երկու տարբերակ՝ Բարդա և Գյանջա քաղաքներ։ Թուրքական կողմը, սակայն, դեմ է Գյանջային, պատճառաբանելով, թե այդ քաղաքը շատ հեռու է ռուս խաղապահների վերահսկողության տակ գտնվող տարածքներից։ Բաքուն, ըստ BBC-ի աղբյուրների, առավել նպատակահարմար է համարել, որ կենտրոնը տեղակայվի Մատաղիսում, որը վերջին պատերազմից հետո հայտնվել է Ադրբեջանի վերահսկողության ներքո և վերանվանվել Սուգովուշան։ Այս տարբերակին էլ, սակայն, Մոսկվան չի համաձայնել։ Ռուսաստանը սկզբունքորեն դեմ է համատեղ կենտրոնի տեղակայմանը Լեռնային Ղարաբաղի տարածքում, փոխանցում է BBC-ին, հավելելով, այս պայմաններում ամենահավանական տարբերակը մնում է Բարդան։ Էլ ավելի անորոշ է, թե կենտրոնում տեղակայված զինվորականները ինչպես են գործելու և ինչ լիազորություններ են ունենալու։ Կողմերը ոչ մի կերպ չեն կարողանում համաձայնության գալ մի շարք դետալների շուրջ, ասել է Թուրքիայի հատուկ ծառայություններում BBC-ի աղբյուրը, չհստակեցնելով հատկապես որ հարցերն են վիճահարույց։ Ադրբեջանի նախագահի վարչակազմի պաշտոնյաններից մեկը BBC-ի թուրքական ծառայությանն ասել է, այս պահին ձեռք բերված պայմանավորվածություններով թուրք զինվորականները չեն կարող դաշտային դիտորդություն իրականացնել կամ համատեղ բարեկություն։ Ըստ այդմ, հրադադարի մոնիտորինգը իրականացվելու է տեխնիկական միջոցների և անօթաչու թռչող սարքերի օգնությամբ։ Ձևաչափի շուրջ քննարկումները, սակայն, դեռ շարունակվում են, ասել է BBC-ի աղբյուրը։ Սպիտակի աղետալի երկրաշարժից 32 տարի է անցել։ Այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանը Գյումրիում հարգանքի տուրք է մատուցել երկրաշարժի զոհերի հիշատակին։ Ակցիաները ձեր հրաժարականի համար օր են տվել։ Երասուներկու տարի առաջ ուժգին երկրաշարժը աղետալի ավերածությունների հանգեցրեց հատկապես երկու քաղաքներում՝ Սպիտակում և Գյումրիում, որ այդ ժամանակ Լենինական էր կոչվում։ 25,000 զոհերից 17,000-ը հենց մեծությամբ երկրորդ այդ քաղաքում էին։ 1988 թվական դեկտեմբերի 7, արավոտյան ժամը 11:41,
Ընդամենը 40 վայրկյանում 8-10 բալուր գնության երկրաշարժը Հայաստանի 40%-ը վերածեց աղետի գոտու։ Մեծ էր հատկապես սպիտակ և լենինական քաղաքներին հասցված վնասը։ 25,000 զոհերից 17,000-ը միայն լենինականում էին։ Երկու տարի առաջ փլատակների տակ մնացած հազարավոր մարդկանց չհաջողվեց փրկել, քանի որ ոչ տեխնիկա կար, ոչ համապատասխան գործիքներ, ոչ էլ աղետներին պատրաստ փրկարար մասնագետներ կային։ Օգնության եկածները փաստում էին, որ անզոր են բահով ու քլունգով մարդկանց կյանքեր փրկել։ Мы горноспасатели из Воркуты. 8-го числа сюда уже прилетели. Нас как по тревоге подняли в 4 часа утра и на самолёт, и сюда. Собрались, приехали, а тут ни топоров, ни пил, ни оборудования, нет ничего. Народу много, а толку совсем никакого. Люди руками, тазиками, кастрюлями все разгребают. Հրաչ Սերոպյանը երկրաշարժից ընդամենը 2 ամիս առաջ էր աշխատանքի անցել հրշեջ ծառայությունում։ Դեկտեմբերի 7-ի առավոտյան հեշտապահությունից տուն վերադարձավ, բայց ներս մտնել այդպես էլ չկարողացավ, շենքը հենց աչքի առաջ փլուզվեց։ Տանը միայն տատն էր, որի դին 7 օր հետո միայն կարողացան գտնել։ Երիտասարդ փրկարարը առանց ժամանակ կորցնելու միանգամից սկսեց փլատակների տակից մարդկանց հանել։ Դե հենց առաջի պահին ես ինքս դուրս եմ բերել մեր հարևանի կնոջը իր տղայի հետ, երկուսն է վիրավոր, հետո մեր մյուս հարևանի կնոջը թևից վիրավոր, այդ երեք, այն մեկը 4, այդ միացվես անցկեր բացվե, դրա միջից եմ հանել։ Հետո մեր հարևանի աղջկան իր մանկահասակ երեխեքի հետ ուղղակի մահացած էին երեխեքն արդեն, բանից սեղմվել էին, իրակրկի մեջը մահացել էին։ Զոհերը լեղան մեր շենքից, փրկվածները լեղան։ Հինգ հարգանի երեք մուտքերով։ Ես այդ օրը հեշտափոխս հանձնել տուն էի գնացել, ես այն ժամանակ հրշեջ էի աշխատում, դուք հեշտափոխը հանձնել տուն էի գնացել, հետո գնացել եմ գրադարան գիրք փոխելու, այդ օրվա այդ գիրքը մինչև եմ պահել եմ տունն է, կոչվում է Սև Կայձակ, անունն ու դեպքը իրար բռնում էր էլի, գրքի վերնագիրը եկել եմ շենքի բակում էի, որ սկսվավ այդ ծնծումները, ու ես էլ շենք չեմ մտել։ Հա, հենց այդ առաջի պահից սկսել եմ, ում տեսել եմ, դուրս եմ հանել էլի։ Այսինքն ձեր աչքի առաջ ձեր շենքը։ Շենքը իմ աչքի առաջ նստել է, այդ աղմուկը մինչև միս տեղ էլի, և մարդկանց և ծնծման հետևանքով շենքի փլուզվելու ձենը։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, լուրերի հաջորդ թողարկումը ժամը 16-ին է։Անաչել նույնիսկ Հայաստանը։